Եվս մեկ անգամ հավաքվենք, որպեսզի վերա հաստատենք այն, ինչ ձեր բերվեց մեր պապերի, եղբայրների եւ հայրենի խոցումը վերա հաստատելու համար ենք այստեղ։ Արժանապատիվ Արցախայության բռուցքը բարձր։ Եվ մենք եւս մեկ անգամ կոչ ենք անում բոլորին, որ սա եղբայրության, միասնության, մի գաղափարի շուրջ հավաքվելու երթ է։ Եվ կոչ ենք անում Արցախ! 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 Վերաբերվում է բոլորին։ Մեծ շատ ուժեղ ցիկը կնախտի ճղվելու ակարին։ Մեծ է շատ ցտից թողումը քսեց վիճակը նորմալ է։ Ահա, ճիշտ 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 է։